հարաբերություն։ Ռուսաստանի արտգործնախարար Սերգեյ Լավրովը այսօր աշխատանքային այցով ժամանում է Երևան։ Վաղը մայիսի 6-ին նախատեսված են նրա հանդիպումները Հայաստանի վարչապետի եւ արտգործնախարարի պաշտոնակատարների հետ։ Այս այցելությունը իր մեջ պարունակում է եւ հնարավորություն եւ վտանգներ։ Քաղաքագետ Ստեփան Գրիգորյանի կարծիքով Ռուսաստանը մտահոգված է արևմուտքի ուշադրությամբ։ Մարամասնում է. Մոսկվայի համար մտահոգիչ է, որ հայ գերիների հարցը մտավ ԵԽԽՎ-ի օրակար։ Կրեմլի ուշադրությունից չի վրիպեր նաեւ Միացյալ Նահանգների նախագահ Ջո Բայդենի հայոց ցեղասպանության ճանաչման հայտարարությունը։ Քաղաքագետը ուղիղ կապ է տեսնում Լեռնային Ղարաբաղի հարցի հետագա զարգացումների հետ։ Պարզ է, ցեղասպանությունը ճանաչելուց հետո Թուրքիան խաղից դուրս եկավ։ Վերջ։ Քանի որ Թուրքիան հասկանում է, որ Բայդենի այդ հայտարարությունը իր մեջ պարունակում է նաև հետևանքներ։ Իսկ Ռուսաստանը, ըստ քաղաքագետի, հիմա շտապում է իր ծրագիրը ավարտին հասցնել։ Ենթարկել Ստեփանակերտը Բաքվին։ Գլխավոր նպատակը փորձել համոզել Երևանին, որ Ստեփանակերտը ենթարկվի Բաքվին, որ Ռուսաստանը այն պլանը, որը իրենքը ուներ, այն պլանը ուզում է արագացնել։ Արևմուտքը գալիս է, այնտեղ կան տարեր քաղաքացիական մեջ իօկուտ Հայաստանի ու իրանք մի քիչ շտապում են։ Նույն գերիների հարցը ես կապում եմ այդ երեք գերիների ազատումը միանշանակ արևմուտքի այդ հայտարարությունների հետ, եւ Միացյալ Նահանգների, եւ Եվրոմիության, նաեւ իրանց հայտարարությունների հետ կապում, ու իմ կարծիքով Ռուսաստանը մի քիչ խառնավեց։ Այո, Հայաստանը կարող է ավելի ամուր դիրքերից այսօր խոսար Ռուսաստանի հետ, բայց իմ ասածը գիտեք որն է, դու ոչ թե պետք է հակադրվես Ռուսաստանի քաղաքականությանը, այլ ուղղակի աշխատես։ Օրակարգային գլխավոր հարցը անվտանգային միջավայրի ձևավորումն է Հայաստանի եւ Արցախի շուրջ։ Խորթանի արտաքին հարաբերությունների հանձնաժողովի անդամ իշխանական Իմ Քայլից Տաթևի Քայրապետյանը ազատության զրույցում ընդգծեց. հայկական կողմը ունի իր առաջնահերթությունները, գերիների վերադարձը թիվ 1 խնդիրներից է։ Եղան նաև հրապարակումներ, Պուտին, Մակրոն հեռախոսազրույցը, եւ վերջերս էլ Հայաստանը Ֆրանսիայի դեսպանը խոսեց ռուս-ֆրանսիական համատեղ նախաձեռնությունների մասին, Ղարաբաղյան հակամարտության լուծմանը միտված, եւ ես կարծում եմ սա դրական է եւ ընդհանուր առմամբ մեզի խմբի ձևաչափում ներգրաված համանախագահող պետությունների ակտիվացումը եւ համատեղ ջանքերը բնականաբար տալիս են ցանկալի արդյունքներ, կլինի ցակերիների խնդրին լուծման ուղղված կամ ընդհանրապես հակամարտության երկարաժամկետ եւ քաղաքական լուծման փնտրտուքին ուղղված։ Լեռնային Ղարաբաղի ճակատագրի հարցում չվերցնել որևէ պարտավորություն, փորձել շահել ժամանակ, միևնույն ժամանակ առանց ռուսների հետ հարաբերությունները փչացնելու սեփական խնդիրներն առաջ բերել։ Ստեփան Գրիգորյանի կարծիքով հայկական կողմի գեր նպատակը Լավրովի հետ հանդիպման ընթացքում հենց այս տրամաբանությամբ պետք է կառուցվի։ Պետք է համոզել, որ հիմա ժամանակը չի եւ այլ։ Դու այնտեղ այլ հարցեր կքննարկվեն, որոնք որտեղ որ շահը կա Հայաստանի, համագործակցություն, ռազմատեխնիկական, այդտեղ պետք է կառուցողական լինենք, բայց Ղարաբաղի հարցով չի կարելի ոչ մի թույլ տալ, ոչ մի բան ֆիքսել։ Ի դեպ, այսօր կեսօրին արտգործնախարարության շենքի մոտ էին եկել մի խումբ արցախցիներ, հիմնականում Ադրբեջանի կողմից գրաված Հադրութի բնակիչները, Լավրովին նամակ փոխանցելու ակնկալիքով։ Երեկոյան էլ Լավրովի այցի դեմ ցույց էին կազմակերպել ընդդիմադիր սասնածռերի եւ մի շարք այլ ուժերի ստեղծած ազգային ժողովրդավարական բևեռի ներկայացուցիչները։ Հավաքի տեղը պատահական չէր ընտրված Նժդեհի արձանի մոտ։ Նախատեսված երթն էլ ըստ Գարեգին Չուկազյանի չի կանա, քանի որ նրա խոսքով Բերման է ենթարկվել իրենց աջակից Տիգրան Խզմալյանը։ Այսօր Հայաստանում փաստորեն գտնվում է մի անձ, որի անունով ծրագիրը փաստորեն փորձեցին իրականացնել Արցախում, եւ ավելի քան դա, հիմա նաեւ Սյունիքի մասով են փորձում իրականացնել, եւ անհրաժեշտություն կա, որ հայ ժողովուրդը իր վերաբերմունքը արտահայտի այդ։ Այսօր մենք այստեղ հավաքվել ենք եւ մտադիր էինք շարժվել երթով, բայց տեսեք, մեզ շրջապատել են եւ հայտարարեց ոստիկանությունը, որ այստեղից դուրս հնարավոր չի մենք որևիցե շարժ երթ կատարենք։ Ավելին ասեմ, ազգային ժողովրդավարական բևեռի խորհրդի անդամ Տիգրան Խզմալյանին ռուսական դեսպանատան առջև ձերբակալել են եւ տարել են։ Ուրեմն սա հայ ժողովրդի Երևան այցից հետո մայիսի 10-ից 11-ը Ռուսաստանի արտաքին քաղաքական գերատեսչության ղեկավարը կլինի նաև Բաքվում։ Սա պատերազմից հետո Լավրովի երկրորդ այցն է Երևան, այնուհետև Բաքու։ Առաջինը նոյեմբերին էր Երակոմ փաստաթղթի ստորագրումից մոտ 10 նոր անց։